Ողջույն։ Մեր հաղորդումների ընթացքում քայլարքայլ բացահայտելու ենք սուտն ու կեղծիքը, որով ամեն օր ու ամեն օր կերակրում են մեզ։ Քայլարքայլ վերադառնալու ենք մեր ակունքներին, բացահայտելով ճշմարտությունը։ Եվ այսօր պատահական չէ, որ մեր առաջին հաղորդման հյուրն է Վազգեն Գևորքյանը։ Եվ այսպես, Վազգեն ջան, ով ենք մենք, որ մեզ հայ ենք կոչում, իսկ մեր հայրենիքը հայք։ Այո։ Հետարքիր է հարցը, ուրեմն դրա համար առաջնային մի հատ հարց պետք է մենք պարզենք։ Պետք է վերադառնանք ու նայենք գլոբալ, այսինքն հայ մշակույթում ինչպես է հայկի կերպարը ներկայացված։ Մենք ինչ գիտենք մենք ընդհանրապես հայկի մասին, այո, որպես արմատական առաջնային գործոն, չէ՞։ Մի անգամից այդ վերլուծականը մեզ ինչ կհուշի։ Կհուշի, որ հայկը ուրեմն Բելին հաղթողն է, այսինքն գլոբալ մեր թշնամուն, այդ Բելին սիմվոլիկ առումով։ Այո, Բելին հաղթողն է, ուրեմն նախ իհարկե մինչև հաղթությունը նա, քանի որ նահապետ է, այո, ուրեմն առաջնային ուրեմն կրողն է, այո, որից մենք ենք գոյացել, հա։ Եվ հետո հաղթություն, պետություն, օրենսդրություն, ռազմարվեստներ, շինարարություն, ճարտար, ամեն ինչ, ինչ ուզենք, գառնում է հայկը հենց այդ կերպարը, այո, եթե ամբողջական մշակույթն իր բոլոր տարերով էլեմենտով։ Այո, այո, ուրեմն դա երկրային, այսպես մի հատ իրան ասենք, որ ինքը երկրային է, այս դեպքում մենք արդեն նշեցինք, որ երկրային դեռ այո, վերևին աստերին կանցնենք, այո, նաև ցայտուն բացահայտ ինքը ներկայացնում է նաև տիեզերական, այո, քանի որ ուրեմն ինքը աստեղատում է, այո, հայկ, հայկի աստեղատումը դա բոլորին հայտնի օրեոն, ուրեմն համաստեղությունն է, եւ դրա հիմքով նաեւ մենք ունենք հիմնարկված հայկյան բուն տոմար, այսինքն նաեւ ժամանակացույց է, ժամանակացույց, ժամանակ առանց ժամանակի ընդհանրապես ոչինչ գոյանալ չի կարող, փոքրինչ մենք տրամաբանենք, որ դա այդպես է, այո։ Ես հույս ունենամ, որ մեր հայկական տոմարին առանձին մի հաղորդում հետագայում անպայման պետք է ներկայացնենք։ Անպայման մասնագիտորեն ներկայացնել հայկական տոմարի, ուրեմն, գերճշգրիտ համակարգը, իհարկե պետք է առանձին հաղորդումով։ Հիմա մենք ուղղակի հայկի կերպարը արդեն ստացանք երկնային եւ երկրային, երկնային, տիեզերական, այո։ Ու մի փոքր անդրադարձ անենք այլ, այսինքն գիտակցելով այս ամեն ինչը, մենք փորձենք կողքի ժողովուրդներին նայենք, արդյոք որևէ մի ազգ, ազգություն, այո, ունի այդպիսի կերպար, հիմնարար, որը լինի իրեն նահապետը եւ լինի տիեզերք, տիեզերագիտություն, կտեսնեք, որ չկա այդպես բան, իրոք դա չկա, հա, ինչու է սա… Անգամ հրեաների մոտ… Մայաները չկան… Մայաներ չէ, հրեաներ… Անգամ հրեաների մոտ… Իհարկե, իրանց թորայի մեջ իրանց աստվածությունն է, աստվածությունը դա իրականություն եւ գիտություն չի եւ տիեզերք չի, հա, դա ենթադրություն է, այսինքն աշխարհընկալում է կամ տեսլական է, որ դու ներկայացնում ես, մենք ունենք մեր ասացի բոլոր փաստերը փաստագրված, իհարկե, միայն այն, որ մենք ասենք հիմա օգոստոսի 11-ին բոլորս միաժամանակ գնում ենք, ասենք Քարաուն Շտաթև եւ այլն, եւ հայկի հելիակալ ծագում են, չէ՞, ընդունում։ Այսինքն տեսականորեն մենք տեսնում ենք հայկ համաստեղությունը, այստեղ կամայականություն, ենթադրությունները չեն աշխատում։ Հերիք չի, որ տեսնում ենք տեսականով, ամեն մարդ կարող է դա տեսնել, տեսնենք նաև այն ցուցիչ, ուրեմն քարերը, այո, ասենք քարեր, հա, աստղադիտակները, որոնք ցուցանում են այդ իրականությունը, ցուցադրում են, այո, որի այդ քարերի ուրեմն միջոցով մենք կարող ենք արդեն աստղագիտական ճշգրիտ տվյալներ հաշվարկել։ Եվ այդ քարեր ասվածը մի հատ նայեք ժամանակային առումով, եթե մենք վերցնում ենք Քարաունջ Մեծամոր, Տաթև Որոտնավանք եւ կենտրոնական բոլոր Խաչաձև եկեղեցիների խորանների ուղղորդումները, ուրեմն ժամանակային դուք պատկերացնու՞մ եք մենք ինչ ենք ստանում։ Այսինքն միևնույն գիտությունը առկա է, գիտակցված գիտությունը,
ինքը հայկը ամենտեղ ծնվում է, չէ՞, աշխարի բոլոր կետերում։ Եթե դիտարկում ենք որպես աստղայո։ Այո, բոլորին է հայկը հավասար, այսպես ասենք, եւ ժամանակը նույնպես։ Իսկ մեր մոտ գիտակցված է, դա գիտությունն է, եւ հետարքիդ մի հատ նորից եմ ասում, ես դա ասել եմ, մարդիկ լավ չեն ընկալել, հայկը, ուրեմն բոլոր այդ հնագույն ժողովուրդների մոտ, օրինակ մայաներին, չէ՞, հիշեցինք, իրանց մոտ վերակոչան էր, որը հենց ներկայացուցիչն էր երկնային, հենց Օրիոն համաստեղության։ Ացտեկների մոտ ասեն Կեցալկոատլներ, Եգիպտոսում Օսիրիս ասարներ, այո, ասենք Հնդկաստանում Վիշվադևաներ եւ այլն, հա, ամենտեղ մի, բայց այս ամեն ինչը աստվածություններ էին այդ ժողովուրդների մոտ, այսինքն Օրիոնը գերագույն երկնային ինչ-որ աստվածային կերպարով էր հանդես գալիս այդ ժողովուրդների մոտ, հայ ժողովրդի մոտ ինքը եղել է գիտություն եւ երբեք որպես պաշտամունքի առարկա հայկը չի եղել, քանի որ գիտությունը չի կարող դառնալ պաշտամունքի առարկա, բնականաբար, հա, եւ դրա համար նարեկացին հենց այդ ձևակերպումը գերճշգրիտ տալիս է, վերացյալ կընդ բազմաստեղսն փայլեսցուկ ընդ դասս անմարմնոց իբրև ըս հայկը գեղեցիկ փայլելով ըս աստված ընկալցուկ, ինչ ասում, ասում է, որպիսի հասկանանք Աստծո էությունը եւ հայկի միջոցով բացահայտենք, հայկի միջոցով է պետք բացահայտել այն դասը, որ մարմին չունի եւ աստեղային է, ահա թե ինչ է ասում, այսինքն մենք չունենք Աստված որպես հայկ, սա շատ կարևոր դրույթ է, երբ որ ինքը գիտություն է, ինչու համար, որովհետեւ այն ժողովուրդները, եթե մարդը, եթե որևէ ազգություն այդ գիտության տերը չի լինում, նրա մոտ ինչ որ առաջանում են պաշտամունքի, չգիտեմ, վերացական ինչ որ բաներ են, ենթադրություններ եւ մի խոսքով տարբեր ուրեմն դրսեւորումներով, էլի, իսկ երբ որ գիտությունն է լինում, դու գիտակցված աստղագիտ գիտես, այո, գիտես, որ սա գիտություն է, ես այդ օրինակը բերել եմ, օրինակը ասենք ոնց կարող է, ասենք թթվածինը դառնա պաշտամունքի առարկա, չէ՞, որտեղ ինքը մեզ կենարար ուժա տալիս, չէ՞, շնչում ենք, չենք հանում, այո, եւ մենք չենք կարող պաշտամունքի առարկա դարձնել թթվածին, այնպես եւ այդ առկա գիտությունը, երբ որ գիտակցված է որպես գիտություն, նրա հիմունքները, համակարգը, հաշվարկման, ուրեմն այդ ամեն ինչը, կարգավորումները, ուրեմն ինքը չէր կարող դառնալ ենթադրություն պաշտամունքի առարկա, այդպես էլ կա, որտեղ դա եղել է գիտություն, որը արտահայտված է մեր պատմամշակույթային այդ ցուցիչներով, այո, այդ մեր ամբողջ մշակույթի թողած ժառանգությունով, որն է քարահունջից, նորից ասում եմ, քարից մեծամոռ աստղադիտարան եւ բոլոր կենտրոնական մեծ Խաչաձև եկեղեցիները։ Դարերի ընթացքում ստացվում է այնպես, որ մենք կորցրել ենք այն, ինչ եք կարծում, ինչպես դա կատարվեց, դա ինչ-որ կլիմայական, տիեզերական, ինչ-որ փոփոխությունների հետևանք էր, թե քաղաքակրթության պարտադրված ուրեմն բնաջնջում այդ մշակույթի։ Ես թվում է, ուրեմն դա էվոլյուցիոն զարգացման, ոչ թե պարտադրված, այլ բնականոն, Էվոլյուցիոն զարգացել եւ հետ ընթաց է ունեցել։ Այո, այո, ես մոտարապես, որպեսզի որևէ նյութ կատարելա գործվի, այո, օրինակ խաղը վերցնում ես, այո, ճմռում ես, ինքը հետո թողում ես, որպեսզի ինքը ուրեմն երգա, այսինքն բորբոսնի, հա, ու ճակերտներով ասած, հետո նոր մակրամակուտ գինի կամ օղի է ստացում։ Հիմա ընթացքը, մարդու այդ էվոլյուցիոն խնդիրը, ինքը ազատական կամք ունենալով մարդը ինքնուրույն պետք է վերագիտակցի տիեզերական գործառույթների էությունը, ինքը իրեն ճշմարտությանը պետք է գա իր գիտակցությամբ, իր սեփական գիտակցությամբ։ Հիմա եթե մենք գտնում ենք մեր պատմությունը մի քիչ մեծ սխալ է ներկայացված, որովհետև եղել է բարձրագույն, ուրեմն քաղաքակրթություն կործանվել է, մենք օրինակ մեր նախա այդ պատմության մասին չգիտենք, ոսկե դարը եղել, ասենք 12000 տարի առաջ, ինչ որ մի ժամանակ
Հայաստանը ապրելա, օրինակ Մովսես Խորենացին լրիվ ուրիշ սահմաններ է եւ լրիվ ուրիշ պետության մասին է խոսում, այո, բակտերիայից մինչեւ Վոլգա, մինչեւ միջերկրական ծով, հա, Հայաստանի մասին է, չէ՞, խոսում Մովսես, դա հեքիաթ, շատ-շատերն ասում են հեքիաթ է եղել։ Հա, որտեղ դրա մասին մենք վկայություններ չունենք, հա, վկայություններ իհարկե կան, բայց գրություններ չունենացել։ Եվ քանի որ գիտեք ինչ, եթե ասենք հետագայում այդ գրությունները, հիշողությունները ո՞նց է, եթե դու հանգիստ ու ապրում ես, ոչ մեկի վրա չես հարցակվում, քո վրա էլ հարցակում չկա, որևէ պատմություն, հիշողություն կարող է կորի, հասկանու՞մ եք, դու իրադարձությունն է դի կատարում։ Լավ, այ ասացիք, որ մենք պիտի գիտակցաբար, հա, գիտակցաբար վերադառնանք մեր արմատներին։ Ինչպես եք պատկերացնում այդ գիտակցաբարը, երբ այսօր բոլոր գրեթե տեխնոլոգիաներով, կեղծիքի, ստի տեխնոլոգիաներով, ուրեմն մեր գիտակցության վրա ազդում են եւ մեզ ուղղորդում են, հա, այսինքն մեր գիտակցությունը չեն թողում, որ բնականոն իր ընթացքի մեջ ապրի, այսինքն ուղղորդում են եւ ուղղորդում են մեծ հավանականությամբ, եւ դրա փաստերն էլ կան, այլ իրենց ավելի ուրեմն նպատակահարմար եւ մեզ համար սխալ ուղղությամբ։ Այո, այո, այդ պայքարը, որը երևում է արդեն 4000 տարվա, այդ պայքարը։ Այդ դեպ ամբողջ աշխարհում ոչ մի ամբողջ աշխարհում, ոչ մի ամբողջ աշխարհում։ Ես խոսում եմ աշխարհի մասին, ուրեմն ամբողջ աշխարհում գրում է այդ էվոլյուցիոն խնդիրը, այդ պայքարը։ Հիմա մի ուժ, որին կոչենք, ասենք, չարեր, հա, մի ուժին կոչենք արեր, չէ՞։ Նա չարությունն անում, նա արությունն անում, արա ստեղծագործողն է, ստեղծողն է, այո, չարը գրավողը, խլողը, քանդողը եւ այլն։ Հա, հիմա այդ նրանք ուրիշ բան չունեն, հասկանու՞մ եք, եթե դու գիտությունների բնականոն բնագետ ազգես, հա, նա այդ բնագիտությունը չհասկանալով ինչ պետք է անի, խլի ուրիշի ստեղծածը։ Հիմա այդ էվոլյուցիոն պայքարում, ուրեմն այդ 4000 տարի առաջվա մեր տեսանելի, ես որ ասում եմ 4000 տարի, այսինքն այդ վկայությունները կարողանում ես կարդալ, այն մնացած արդեն այնքան հեռու է, որ ոչ մի բան գրված չի, ուրեմն պետք է ընդհանրապես ենթադրես, ուրեմն այդ, բայց այդ 4000 տարվա մեջ մենք տեսնում ենք ինչ, մարդը բանական արարած, չէ՞, տիեզերքի կողմից ստեղծված կատարյալ մի ստեղծագործություն, այսպես ասած, արարչագործություն, բանականությամբ օժտված, ստեղծագործելու կարողությամբ հանկարծ դառնում է գազան։ Հին աշխարհում, օրինակ, աշխարհի այսօրվա առաջադեմ հետազոտողները հենց հայկի բնույթն են քննարում, տարբեր ուրեմն իրար անուններ տալով, հա։ Օրինակ ես 14-15 թվականին գրեմ Հենգոկի եկել էր Հայաստան, հայկի պատճառով էր եկել, այսպես ասած, էլ ճակերներով ասեմ, ինչու համար, որտեղ նա իրեն ամբողջ այդ հետազոտական աշխատանքի ընթացքում հասկացել էր, որ 42 հնդ եվրոպական ազգությունների ժողովուրդների մոտ բարձրագույն կերպար տիեզերական դա Օրիոն համակարգն է, այո, եւ դրա համար շատ է կարևորվում այդ տիեզերական առաջնային կերպարը, որն է հայկ Օրիոն համաստեղությունը, դրա համար եկել էր Հայաստան, ինչու համար, որտեղ նրան ցնցել էր այն փաստը, որ Հայաստանում կան ցուցիչներ, այսինքն բացի մեր ավանդապատումներից, որ հայկը Օրիոնն է, այո, մենք ունենք նաև ցույց տվող սարքավորումներ, փաստորեն հասկագիտական դիտակներ, եւ Տաթևը, եւ Որոտնավանքը, եւ Կարաունջը, որ քանի հազար տարի է, հա, տարեկան առաջ է, եւ Մեծամուր, եւ այդ բոլոր տեղերով մենք Հենկոկի հետ անցել ենք եւ գիշերային դիտարկում ենք ունեցել, 14 թվականին չկարողացանք իրականացնել, որովհետեւ շուտ էր եկել հելակալ ծագումը, դեռևս չկար հայկը չեր երևում, 15 թվականին հատուկ եկավ օգոստոսի 11-ի վրա, որպեսզի կարողանանք այդ դիշերը գնանք Քարահունջ ու տեսնենք հայկին, եւ գնացինք եւ տեսանք եւ համոզմունք, այսինքն ոչ թե հավատը ոնց է լինում, պետք է համոզմես, որ հավատաս, այս դրույթով առաջ շարժվելով գրեմ Հենկոկը, եկավ Հայաստան, տեսա, ասեց հրաշքա, եւ ինչ ասեց, նա Armenia TV-ին տալով ուրեմն հարցազրույց ասեց, հնագույն քաղաքակրթությունների առեղծվածի բանալին գտնվում է Հայաստանում, մենք անուշադիր սենց ականջներիցս մտավ, մյուս տեղից դուրս եկավ, ինչու՞,
Այն ինչու շատ հետաքրքիր բան եք ասում։ Ահա։ Ունենք գիտությունների ակադեմիա, հազար մի ումի ուրեմն ինստիտուտներ ունենք, որոնք վերջի հաշվով դա մեր պարծանքն է, հա, հպարտությունն է ամեն ինչ։ Գիտեք, ինձ թվում է չունենք ոչ մի տես բան, հա, ինչու, այս առումով, քանի որ ազգը կոնտրոլ է իր պոտենցիալը, նորից եմ ասում, ասենք ինչու ես պետք է նստեմ, բացատրեմ, որ Հայկը մեր նահապետն է եւ աստեղատուն է եւ գերգիտությունն է, տեզերագիտությունը, ո՞վ պետք է այդ գործը անել, գիտությունների ակադեմիան։ Եթե ժամանակին ինքը չի արել այդ գործը, այսօր էլ չի անել։ Լավ, կարող ենք ենթադրել, որ ժամանակին, ասենք թե խորհրդային միություններ Մոսկվաներից, ասենք արգելք է դրվել, իսկ այս 30 տարիների ընթացքում ինչու չի արվել, այսինքն ինչու այն ինչ որ մոռացված է եղել ժողովրդի համար, չեն սկսել գիտական մտքերը, ուրեմն սովորեցնել, ծանոթացնել ժողովրդին։ Այս վերջին 2 տարին է, որ ասենք թե ինչ որ մարդիկ են հայտնվել, որ արդեն բարձրաձայնում են, հա, այդ մասին, որովհետև երևի արդեն ժամանակն է, անգամ ժամանակը արդեն ուշացել է, հա։ Ինչու՞, այո, ժամանակը երբեք չի։ Ասենք, այս ամեն ինչով զբաղվում են մարդիկ, որոնք, ասենք, իրենց մասնագիտությունը չի մեծ մասամբ։ Այսինքն, երաժիշտ, չգիտեմ, ֆիզիկոս, ամեն մեկը իրեն հիմա այսօր շատ շատերը հայագետներ են, պատմաբաններ են, կեսը հորինված, կեսը ճիշտ, ինչ որ sense մի, ուրեմն ժողովուրդը, ովքեր որ ուզում են ինչ որ ստույգ, ինչ որ ինֆորմացիա ունենալ, հա, փաստորեն անթադ խափեությունների մեջ են, ճիշտն ու սուտը խառնված իրար sense մատուցվում է։ Լավ, ինչու՞ մեր գիտությունների ակադեմիայում լուրջ այս ամեն ինչով չեն զբաղվում եւ չեն տեղեկացնում մեզ։ Նայեք, պետք է անկեղծ լինեմ, ասեմ, որ ես անընդհատ այդ ասում եմ մեր հայագետներին, չգիտեմ, ոչ հայագետին, ժողովրդին, չէ՞։ Ասենք, ասում եմ, արեք նա, որ իրականությունը եւ տեսանելի իրականությունը, դեռևս մենք այդ համակարգը կդնենք խիստ մասնագիտական առումներով, դրա համար ասենք գրեմ բանը Ելենա Գենկոին որպես աստղագետ, մասնագետ, ես կանչում եմ էքսպեդիցիա։ Սա մասնագիտական հարց է, որը մասայարների շատերի համար այդքան էլ չի կարևորվում, որովհետև այդ գիտակցությունն ու հասկացությունը չկա, պարզ է, չէ՞։ Հա, որ աստղագիտությունը շատ բավականին բարդ գիտություն է եւ ամեն մարդ չի կարող պատկերացնել, համար մասնագետներ են կանչում, բայց քանի որ ինքը տեսական է այդ հելիակալ ծագումը, այսինքն այդ անցքի մեջ, եթե դու տեսնում ես, որ ինքը ունի գերակա ուղղվածություն, հենց այդ համաստեղության, ուրեմն 3 աստղին, որի վրայով անցնում է, այսինքն ինքը հակվածը հենց այդ հակումը էկվատորի վրա, այսինքն հասարակացի, հասարակացը դա հաշվարկման կենտրոնական սահմանագիծն է, որով հաշվում է աստղագիտական բոլոր ուրեմն կայացումները, հասկանում եք, այսինքն դիմյա գերակա կետին ուղղված է քարա, նորից եմ կրկնում, քարահանջի քարը 63-րդ աստղադիտակի ուրեմն ուղղորդումն է, նույնն է որոտնավանքը, նույնն է Տաթևը, նույնն է Զվարթնոցը, նույնն է Մեծամորը եւ այլն։ Սա արդեն խնդիր է, չէ՞, որ պետք է մենք ուրեմն վերլուծենք, գիտական առումով ներկայացնենք, բայց մինչև դա կա տեսական մի հատ բան, առարկայական, տեսար, համոզվեցիր, հետո ինչքան կուզենաս, այնքան խորացի եւ ուրեմն մասնարի գիտական այս տվյալով այն առումով։ Մենք խորացանք, մասնարեցինք կենսատեղեկատվական սարքավորումները դրեցինք, ջրի չափորեշի սարքավորումները դրեցինք եւ այդ աստղային կայացումների սկզբնավորվելով Հայկով, ուրեմն ջրի չափանիշները փոխվեցին, ցուցմունքները, ասենք ռեդոքս պոտենցիալ, էլեկտրոհաղորդականություն, կենսադաշտերի ուրեմն հանդարտեցում, մեծ առեցում եւ այլն տեղի ունեցավ եւ 12 թվականից մինչեւ այսօր մենք այդ գործը անում ենք։ Միայնակ չենք մեր գործում, մեր հետ կան կոլեգաներ տարբեր ուրեմն միջազգային ասպարեզի, Մոսկվայում, Նովոսիբիրսկում, Եկատերինբուրգում, Գերմանիայում, Շոտլանդիայում, Բուլղարիայում, մենք համատեղ փորձեր ենք անցկացնում։ Ամեն ինչը փաստագրված է։ Մի վարկյան։ Իհարկե մենք փաստագրված ունենք ֆիզիոլոգիայի ինստիտուտը, այդ ամեն ինչը։ Հիմա ես անընդհատ ասում եմ, այ մասնագետներ ջան, մի օր եկեք, ասենք էսի չեք խոսում տղերք, ասենք աստղագետները չեն գալիս, որ մի հատ հարցնեմ, իդ ո՞նց ես հաշվում,
Մի հատ մի րոպե, այդ ժամանակը ո՞նց ես, այդ ասում ես Հայկյան բուն։ Լավ, ինչու իրենց հետ ակշքիր չի, թե ինչ։ Չի։ Եթե ես ասում եմ ժողովուրդ ջան, այնտեղ բուրգ կա։ Գետ ազատում բուրգ կա, արկա։ Սկզբից ասում էին բուրգ չի, դա, չգիտեմ, հողագոյացում է եւ այլն, վերջ պարզվեց որ բուրգ է, գյուղացին քանդեց, երևաց որ բուրգ է։ Ո՞ր է հայագետները եւ ակադեմիան եւ մնացած բոլորը։ Դա ոչտիներ։ Ո՞ր է։ Հա, ворթիվներ։ Արդեն 10 տարի է դրա մասին խոսում, վերջի տարիներս արդեն ես մոռացել եմ ворթվին ենք մենք իրան հայտնաբերել։ Առաջինը գնացել եմ հենց արխեոլոգիներին եմ ասել, որ տես բան կա, հետո իրանք նստեցին, մտածեցին, ինչ ասենք, որ բուրգ չլինի։ Հա, եթե լ որ տեսա շինություն կա, ասացին մոնղոլի դամբարանա։ Դու պատկերացնու՞մ ես։ Լավ, եւ ես եւ դուք գիտենք, որ անկախ ամեն ինչի, անկախ մեզ բնորոշ ամեն մի հայ թագավոր է իրար ուրեմն չհամախմբվելու գործոնը ունենք, իրար դեմ դուրս գալու գործոնը ունենք, հա, որը քիչ դեր չի խաղացել մեր, այսպես ասած, հայերը սիրում են, հա, նշել, ծովից ծով Հայաստանը կորցրեցինք, այսպես կորցրեցինք, կորցրեցինք, եկանք այս մի փոքր հատվածն էլ կորցրեցինք, անկախ էս մեր համերաշխություն ձեռք չբերելուն, մենք գիտենք, որ ամեն դեպքում ուրեմն մենք ինչ-որ առաքելություն ունենք, որ ակնհայտ է։ Այո։ Ու այդ առաքելությունը երևի թե արդեն ժամանակն է, հա, որ պիտի այդ առաքելությունը մենք գիտակցենք, ինչպես ասվում է, որ ճակը թույլ տեղ է փնտրում, իսկ ուսը ճակ, մենք արդեն ճակ ենք տվել, մենք շատ լուրջ ճակ ենք արդեն տվել, լավ, այդ լույսը ինչպես պիտի գա, որտեղից պիտի գա, եկել է չենք տեսնում, ի՞նչ է կատարվում։ Եկել է, միշտ էլ ինքը գա ու չենք տեսնում։ Գլխավոր հարցադրումը արվեց, ինչու, անդադ ինչու։ Ինչու, որովհետև չենք ունեցել այդ հայկի տեսանկյունը, այսինքն միասնական գաղափարահենքը, որը ես բացատրում եմ, որ գիտությունն է, տիեզերագիտությունն է, ու նայում ես, ասենք Տիգրան Մեծի ժամանակ հայկը գոյություն չունի։ Նայեք, որ չկա։ Մեյաններում հռոմեացի աստվածներ էին տվել, Տիգրան Մեծը բերեց դրեց, որն էին տվել, ինքը դրեց, հա։ Բանը հունական գիրն է, ուր է հայկական գիրը։ Ուր են մեր իմաստասերների, հազարավոր տարիների մեյանների գրականությունը, ուր է, չկա։ Ինչու՞ է դա միջազգային բաներ մտել, հա, եւ դրա համար հունական պետք, բա հայկականը ուր է։ Դրա համար ասում ենք չկա, չի եղել եւ այլն, բայց գլխավորը հայկը չի եղել։ Ուրեմն կորցրել են բոլորը այդ գլխավոր գաղափարահենքը։ Չեն մի հատ մարդ ուզեց հիմնարկվել, ես առանձնացնում եմ Վռամ Շապուհին եւ Պապ Թագավորին։ Ուշադիր կարդացեք Պապի կենսագրականը, մի հատ ուշադիր ինքը որտեղից է, որ տողմից է եւ ոնց ինքը կարողացավ դառնալ թագավոր եւ ինչու համար նրան սպանեցին, այդ հարցին կպատասխանենք։ Ուրեմն այդ Վռամ Շապու հայկի կողմնակից է եղավ։ Հա, մի հատ Պապ։ Ու ինչ, հասկանում եք, ուրեմն մենք այսօր մենք ինչ նստենք բացատրենք Գետաձիին, որ քո նախապապը Գետաձի է եղել, ասի չէ, իմ նախապապը Գետաձի չի։ Լավ, այսօր զարմանալի բան է, զարմանալի, ոնց ինչ պիտի անում։ Ամեն ինչը, ինչը որ նայում ենք հետ, զարմանալի։ Եթե դու հայկով չես բան անում, որը դիեզերա գիտությունն է, չէ՞ չես հիմնարկում։ Ինչ է մաչելի, պետք է ժողովրդին բացատրեն տեսական, արեք նավասար դարձ տեսեք։ Ես չեմ ասում, ընդհանրական եմ ասում, ինչպես մենք բոլորս օգոստոսի 11-ին թող դուրս գան փողոց, Երևանում Համզա Չիմանում որտեղ ուզում են, նայեն երկնի արևելյան կողմը, հիմա Փառք Աստծո կա համակարգիչ, վերցնեն այդ Օրիոն հայկի տեսքը, ճանաչեն, նայեն վերև, եթե հանկարծ հայկը այնտեղ չլինի, կան ասեն, չէ, տենց բան չկա, մեր խոսքի օրինակ մշակույթը մեզի խաբել է, տենց բան գոյություն չունի։ Ախար այնքան հասարակ է այդ բան, այնքան պարզագույն մոդել է։ Հասարակ է իմացողի համար, չիմացողի համար դա լրիվ նոր մի ինչ-որ բան է։ Մենք որպես ազգ պարտավոր ենք լսել, եթե մենք մեր պապերին չլսեցինք, ուրեմն Շիրակացուն, Խորենացուն, Ագաթանգեղոսին, ամբողջ մեր հայ մշակույթին օգոստոսի 11 չլսեցին, որ իրանք ասում են հայկը բելին այդ օր նահախտ է, ամենեկն էլ մասնարում է, Շիրակացին ասում է բանա, իմաստասեր ասում է կալենդարա, ոչ թե ասում է համակարգ է տալիս, այսօր մարդիկ կան ասում են իմաստասերը սխալվել է,
Նովրուզն է նավասարդը, հունիսի 14-ն է, հայկը չի էլ Երևում սկի։ Այդ բոլորը այսօրվա ես չեմ հասկանում եթե զա հետազոտողներին, ինչու դուք չեք լսում ճշմարտությունը։ Նորից եմ ասում, հիմքը քո գետաձին պետք չի բացատրել, որ քո նախապապը գետաձի է եղել։ Եթե գետաձին ունենար նաև աստեղային գետաձի նախապապ, անպայման ինքը հայերից լավ կհետազոտեր իր բանը։ Հասկանում եք անցյալը, սա գիտելիքա գիտություն է։ Ես ոնց բացատրեմ, որ հասկանալի դառնամ, որտեղ չի հասկացվում։ Հիմա ասում են, ոնց նորից եմ կրկնում, եկեք նավասար դարեք, ինքը բնականոն կտենաք։ Եթե շվեդը գալիս է, եթե լեհը գալիս է, եթե ավստրալիայից գալիս են, ճապոնացին գալիս է նավասարդի, որ ու հայը չի գալիս, դա… Լավ, վերջին մի հարց, որն է մեր փրկության բանալին։ Ես ասեցի, մենակ մեր փրկության բանալին չի։ Ես հենց դա ասել, չէ՞։ Ուրեմն մեր էվոլյուցիոն խնդիրը, այսինքն մարդկությունն է, այս դեպքում արդեն եւ մենք հայ ժողովուրդս, ինքս ազգ վախում եմ էլի ասեմ, հələ որ ազգ չի, ազգ եղել է ժամանակին, հիմա ժողովուրդը նույնիս ժողովուրդ էլ չի, արդեն չի հասկանում ինչ է։ Ուրեմն մենք մարդկությունս պետք է մի ճշմարտ տիեզերական էվոլյուցիոն խնդիր կա։ Մենք պետք է այդ բնականոն կենսատեղեկատվական ուրեմն արարին համապատասխանենք, սինխրոնիզացիա պետք է տեղի ունենա, սա շատ բարդ թեմա է, ես չեմ ուզում։ Չէ, բարդ թեմա չի, պարզ է, և ոչ միայն պարզ է, ակնհայտ է, որ մենք ունենք առաքելություն, և այդ առաքելությունը պիտի ողջ աշխարհով տարածենք, ինչպես ասացիք։ Այո, և դրա մասին գրում են օտարները մեր մասին։ Իրան գրած է իրանց ավանդապատումների, ասենք բասկերին կարտացեք, ասենք ռուսների մի հատ ավանդապատումները կարտացեք եւ այլ ժողովրդների, իրանք կոնկրետ ցույց են տալիս, որ Հայաստանն է փրկության բանալին։ Ուղղակի աչքերը բացեք մի քիչ, ուղեղն էլ դրամաբանությունը ամեն ինչ այնտեղ գրած է։ Ամեն ինչ եւ կտեսնեք, եւ օգոստոսի 11-ին խնդրում եմ, ուղղակի լինեք այդ նավասարդյան տոնակատարությանը կամ օրվան, ինքը տոնակատարություն չասենք, որ չվախենան շատ մարդիկ, ուղղակի գան եւ սթապ դիտեն հայեն երկինք, հենց հայեցին երկինք հայ կդառնան։ Սրա վրա ես լուսավոր նոտայի վրա, քանի որ մենք երկուսս էլ երաժիշտ ենք, ուրեմն ավարտենք մեր այսօրվա զրույցը հույսով, որ շարունակական է լինելու։ Անպատճառ ինքը լինելու է, ինքը ստանալու է, նույնիսկ կասկած չկա, կասկած տեղիք չկա, որ մենք կարողանալու ենք այդ պայծառ լույսը շատ շուտով տեսնել, որտեղ ինքը այդ հայկի կանթեղը ինքը իրականություն է։ Այսօր այսքանը լավ է լինելու, վստահ եղեք և մնացեք խաղաղությամբ։